Մենք ունենք թանգարանում նաև վերակազմած դամբարանի մոդել, սա խուցն է։ Դամբարանը գտնվում էր Այգեշատ համայնքում, պաստառի վրա կարող ենք տեսնել դեր բլուրը, դեռ չպեղված։ Խուցն է, որտեղ տեղադրված է հանգուցյալ, այսպես ասեմ, կին 28-ից 30 տարեկան։ Ծեսը կատարված է ուշ բրոնզե դարում, մոտավորապես 4000 տարի առաջ։ Տեղադրված է ձախ կողմի վրա, արդեն դա նշանակում է, որ կին է, աջ կողմի վրա սովորաբար տղամարդկանց էին տեղադրում։ Իր հետ տեղադրված են պարագաները թաղման ծեսի հետ կապված, դա կավանոթներն էին սնունդով, մթերքով լցված անդրշիրիմյան աշխարհում շարունակելու համար, որտեղ իրենք չէին պատկերացնում, որ վերջ։ Մահը իրենք չէին պատկերացնում, դրա համար սնունդով, խմիչքով, անձնական իրերը կյանքի ընթացքում օգտագործվող բոլորը, տեսեք, Սարդիոնի ոլոնքաշարը, դաշույնը, կոկիչը, վանակատի աշխատանքային գործիքը, բոլորը դրվում էին հանգուցյալի հետ։ Նախ պիտի հագնվեր, հագուստը նոր պիտի լիներ, նոր հագուստ, նոր կոշիկներ, որտեղ աստվածությունը մահվան բռախման չէր ընդունի։ Այ գալիս է անցյալից։ Հիմա ծեսը կատարում են, որը եղել է, տեսեք, 4000 տարի առաջ պիտի լիներ ամեն ինչ, հագուստը եւ կոշիկը նոր։